Բարև ձեզ, Factor TV հյուրը Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարոկյանը, ողջույն Պարոն Մարոկյան։ Այ Արցախի անկման մի քանի պատճառ բերեմ, ասացեք, որն էր հիմնականը։ Օրինակ, Հայաստանի արտաքին քաղաքականության ձախողում, երկրորդ, միջազգային հանրության անտարբերություն կամ կոնսենսուս Լեռնային Ղարաբաղի հենց այդ վիճակի հարցում եւ երրորդ, Ադրբեջանի հաջողված արտաքին քաղաքականություն։ Իտեք երեքն էլ իրենց մեջ եւ ունեն որոշակի ճշմարտություններ եւ ունեն անճշտություններ, ոսկե միջինը կարելի ասել։ Օրինակ կարելի հետեւյալ ձևակերպումը տալ, որ Արցախի հարցի կամ Արցախի անկում, որ դուք ձևակերպում եք, գիտեք, կարողա փաստ չի, որ վերջնականապես անկում կա, կարող փաստ է, որ վերջնականապես անկում կա։ Երկու կողմից էլ ես ձեզ կարող եմ քննարկում ներկայացնել հիմնավորումներով, եւ մենք մի այնպիսի ժամանակներում ենք ապրում հետ ճշմարտությունների, որ շատ դժվար է վերջնական որևէ պատասխան տալ։ Ձեր նշած բոլորի բոլոր տարբերակներն էլ կան եւ ճշմարտություններ եւ ոչ ճշմարտություններ։ Ոսկե միջին է, այսինքն միշտ շահագրգռենք մենք ուրիշներ սխալներից սկսել, բայց եկեք մեր եկեք մեզ մեղադրենք, որևէ խնդիր չեմ տեսնում։ Ինչ այնպես չարվեց։ Կոմպլեքս չունենք։ Ես կարծում եմ մեր կողմից ներդրված նարատիվները մնացին մեր տանը, մնացին Հայաստանում, այդ նարատիվները չհասան միջազգային հանրության մակարդակի, ճշմարտություններ չդարձան։ Եվ եթե ինչ որ դեպքերում էլ դարձան, օրինակ մենք հաջողություններ ունեցել ենք այդ մասով, այդտեղ միջազգային հանրությունը չփահեց իր չափանիշները։ Օրինակ ես մի հատ կարճ օրինակ բերեմ։ Լեռնային Ղարաբաղի հայաթափման ակտից մեկ շաբաթ կամ 10 օր առաջ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում լսումների ժամանակ Յուրի Քիմը հայտարարել էր, որ Միացյալ Նահանգները չի հանդուրժի Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումները, վայրագությունները, խաղաբնակության նկատմամբ ռազմական ուժի կիրառումը, ուժի սպառնալիքը մի քանի անգամ արձանագրվել, որ անթույլատրելի չի կարող լինել, դա տեղի ա ունեցել, եւ որն է հետևանքը Իլհամ Ալիևի նկատմամբ? Ոչ մի բան։ Ամերիկացիներն ասում են, մեզ ապացույցներ են պետք էթնիկ զտումը։ Ամերիկացիները նաեւ որոշ տեղերում ասում են, մեզ խաբեցին։ Ադրբեջանը մեզ խաբեց, նաև այդ են ասում, տարբեր բաներ ասում։ Գերմանիայի արտգործնախարարն էլ էր ասում, որ դրժեց իր խոստումը։ Այո, չէ, արեմուտքը ասում է, որ մեզ խաբեց Ադրբեջանը։ Մի հատ էլ ուրիշ հարց առաջանում, իսկ դեզով էր ասել, որ պետք էր հավատալ Ադրբեջանին կամ Իլհամ Ալիևին։ Կամ այդ այլ հարց առաջանում, այսինքն, նայ, մեզ հաջողվել է հասնել նրան, որ արեմուտքին կարողացել ենք բացատրել, որ էթնիկ զտումների է տանում Ադրբեջանը։ Դուք ունեք լծակներ, որ դա կանգնեցնեք։ Իրենք ասել են, որ մենք դա թույլ չենք տա, մենք դա չենք հանդուրժի։ Դա տեղի ա ունեցել, հիմա post-factum ենք արձանագրում, չէ՞, այսինքն post-factum ասում ենք, բա եղավ, բա ինչ եք ասում, ասում են, հիմա էլ ասում են, փաստեր չունենք, կամ եթե փաստեր ունենք, դրա քննարկում ենք, պետք է մարդիկ իրավունք ունենան վերադառնալու, առանձնախապայմանների վերադառնալու, հիմա էլ սա քննարկում, հետեաբար մտածեն, որ այդ դուրը վերջնականապես փակված է, այդպես չի, բայց այն որ բազմաթիվ բանի ձախողումների սա շարան է, դա էլ է այդպես, եւ ես գիտեք նաեւ այդ մեղադրանքը կա, որ անդադար մեղադրում ենք ռուսներին, ամերիկացիներին, ֆրանսիացիներին, չգիտեմ, այնտեղ Եվրոմիությանը, այդ տպավորությունն էլ չեմ ուզում ստեղծվի։ Ես ասում եմ, որ մեր շրջանառության մեջ դրված մեր շատ նարատիվներ մնացել են ուղղակի որպես մեր նարատիվներ։ Բայց Մարոկյան, տեսեք, բոլորը Եվրամիություն, ԱՄՆ, Ռուսաստան, ասում են Բաքու, Ստեփանակերտ, գնացեք խոսեք, այս սեպտեմբեր 19-ից առաջ։ Այն հարց, որ մենք նրանց որոշ ասացներ լսում ենք, որոշ ասացներ չենք լսում, այլ կերպ ենք մեկնաբանում, ուզում ենք միջազգային մեխանիզմով լինի, չգիտեմ, ձեր եթերում ես ասել եմ, որ բայց չստացվեց։ Պետք է Ղարաբաղի մեր գործընկերները գնան, Արցախյան մեր գործընկերները պետք է գնան այդ բանակցություններին, հորդորել ենք ամեն կերպ, փակ քննարկումների ժամանակ ենք հորդորել վարչապետը, ագնախարարը, ամենքս մեր տեղը, կապ չունի։ Չի ստացվել դա։ Ինչի մի փուլում ես թույլ չեն տվել գնան, մյուս փուլում իրենք եթե ուզում էին գնան, արդեն Ադրբեջանը չէր ուզում գնային, եւ այստեղ ավելի մեծ խնդրեմ տեսնում։ Նայեք, մենք խնդրեմ ունենք որոշումներ չկայացնելու,
որոշումները շատ ուշ կայացնելու հետ։ Դա պրոբլեմ է, թե հենց հատուկ կանխամտածված, որովհետև եթե ես որոշում եմ կայացնում պետական ինստիտուտները ցրել Արցախի լինելով նրա նախագահը կամ Հայաստանի վարչապետը մանդատ է տրվել, գնաց որոշեց, հա, ինձ հայհոյելու է։ Այսօր հայ որ գործչին են հայհոյում։ Ոչ մեկին, մենակ Ալիևին, որ ցեղասպանից, այսինքն դա կարող է նաև մարտական։ Դուք ուզում եք ասեք պատասխանատվությունից խուսափել հարցը։ Նայեք, նայեք, ես հասկանում եմ ինչ եք ասում, բայց եթե դու հանրային կյանք ես մտել, հանրային քաղաքական կյանք ես մտել եւ հանրային քաղաքական կյանքում մանդատ ունես որոշումներ կայացնելու, այդ որոշումները պետքա կայացնես։ Այդտեղ մի քիչ անարդար բան կա, որ ասում եք Սամվել Շահրամանյանը որոշում է կայացրել Լուծարի Լեռնային Ղարաբաղը, որովհետեւ դուք այդտեղ չեք եղել, չգիտեք այդ որոշումը ոնց է կայացրել, ես էլ չեմ եղել, ես չգիտեմ գլխին ինչ զենք են դրած եղել կամ դրած չեն եղել, ես չգիտեմ իրանք ինչ են ընդհանրապես բանակցել եւ մտածել, որ դա բանը, այդ որոշումը ստորագրվել է իր կամքով, իմ ինքն է այդպես որոշել եւ ստորագրվել է, բնականաբար մենք միամիտ մարդիկ չենք, մենք գիտենք, թե դա ինչի արդյունքում է եղել։ Պատանդության մեջ։ Այո։ Հիմա ոնց որ ես մի հատ բանտում լինեմ, մի հատ թուղթ բերեն, ասեն, էս պիտի ստորագրես, թե չէ, չգիտեմ, ընտանիքի տես կանենք, նրանենք, դուք չգիտեք ինչ ա եղել։ Թե չէ կտանեք Բաքու։ Հաջորդ հանգամանքը, բայց ինչև է թուղթը ստորագրել է։ Ուներ Սամվել Շահրամյանը հնարավորություն ազգային ժողովում ընտրվելուց հետո հայտարել, որ իրենք պատրաստ են զինված ուժերը դուրս բերել եւ գնալ բանակցությունների Ադրբեջանի հետ, որը կարող էր էսկալացիան նվազեցնել եւ հնարավորություն տալ բանակցությունների։ Ուներ նման հնարավորություն, կարծում եմ ուներ։ Արայիկ Հարությունյանը մինչև այդ փուլը ուներ նման հնարավորություն, կարծում եմ ուներ։ Դուք պնդում եք, որ դա եթե անեին, իրենց պետք է այոյեին, այո, պետք է այոյեին։ Այդ պարագայում, եթե դու վախենում ես քեզ հայհոյելուց, ինչու ես ընտրվում որևէ պաշտոնում, կապ չունի ավական ու անդամից միջև հանրապետության նախագահ, վարչապետ, պատգամավոր, նախարար նշանակովի պաշտոն, եթե դու որոշումներ կայացնելուց պետքա վախենաս, որ քեզ պետքա հայհոյեն, ինչու ես դու դա անում։ Ես 13 տարի քաղաքականության մեջ եմ, եղել է ժամանակներ, որ ինձ հերոսացրել են, եղել է ժամանակներ, որ ինձ հանել են ամենա ցծի վրա, ինչ հայհոյան ասես, դրանք իմ քաղաքական որոշումների արդյունք են, ես քաղաքականության մեջ եմ, որոշումներ եմ կայացնում, այդ որոշումները կայացնելուց գիտեմ, որ կարող է այսպես ընկալվի կամ այնպես, բայց ես դրա հիմնավորումը ունեմ, պատասխանատվություն եմ վերցնում, այդ որոշումը կայացնում եմ։ Հիմա մեկը պետք է այնտեղ պատասխանատվություն վերցներ, այդ ռազմական գույքը, ես ձևակերպենք, հա, դուրս բերելու կամ ոչնչացնելու վերաբերյալ, այդ որոշումը չի կայացվել։ Չի կայացել, որովհետև ինչ որ թերթ կարող Հայաստանում գրել, որ դուք դավաճան եք, ցեղասպանության եք մատնում մարդկանց, օրինակ։ Չի կայացել, որովհետև մտածել են, չի արդեն գրել են։ Չի կայացել, որովհետև մտածել են, որ մենք կկրվենք, նայեք։ Զենքը հանձնել է որոշումը, չէ՞։ Որոշումը, չէ՞, որոշում է զենքերը հանձնել։ Պատերազմի գնալը որոշումը։ Որոշում ես, որ ոչ միշտ պետք է կրվես։ Բանակցությունների գնալը որոշումը, որոշում ես, որ գնում ես բանակցությունների։ Եվ եթե գնում ես, ուրեմն զիջումները ես անելու։ Չես գնում բանակցությունների, դա էլ է որոշում։ Ես ես ուզում եմ ասել, որ այս որոշումներից որևէ մեկը չի կայացվել։ Այսինքն, եթե ժամանակ կայացվել է որոշում։ Որոշում է կայացվել որոշում չկայացնելու մասին։ Եվ մենք անդադար խնդիրներ ունենք, այդ խնդիրը Հայաստանում էլ ունենք, որևէ մեկին չթվա, թե մենք բանը Հայաստանում որոշ որոշումները ճիշտ եւ ժամանակին կայացվել են եւ կայացվում են։ Մենք խնդիր ունենք այստեղ։ Մենք պրոբլեմ ունենք որոշումները ժամանակին կայացնելու։ Անարդար է նրանց ուղղող մեղադրանքը, որ դուք փոխեցիք իշխանությունը, Ալիևը կատաղեց եւ պատերազմ։ Անարդար չի, դա հստակ եղել է տրիգեր ա եղել, չգիտեմ որ ձևակերպեմ, գրգռուչ բան ա եղել։ Եղել է ինֆորմացիա, որ դա բերելու է դրան, էսկալացիա է բերելու։ Եվ դա էլ ա որոշում, որ դու գիտես, որ դու բան ես անում բերելու էսկալացիա, եթե ապա պետքա որոշումը նրանց կրվելու։ Ոչ թե 23 ժամ 50 րոպե։ Այլ կրվելու ինչքան կարող ես։ Այդ որոշումն է չի եղել։ Նայեք, մենք քննարկում ենք հերթով սցենարները, չէ՞։ Եղել է սցենար, որ Սամվել Բաբայանին ընտրեն եւ ինքը գնա խոսա։ Միգուցե այդ ամբողջ խումբը պատասխանատվություն դնելու էր մեկի վրա, ասել է՝ դու ես, չէ՞ ուզել։ Դու ուզեցիր, չէ՞, որ գնաս խոսաս։ Մենք քեզ ընտրում ենք, գնա խոսա։ Բայց որոշումը ա եղել չընտրել Սամվել Բաբայանին։ Դա էլ ա որոշում, դա էլ ա որոշում։ Հայաստանի նախկին քաղաքական էլիտան որոշում ա ունեցել աջակցել այնտեղի որոշումներին, շնորհավորել, աջակցել եւ այլն։ Չէ՞, ունեցել է որոշում, որ պետքա չլինի Սամվել Բաբայանը եւ պետքա լինի այն մարդը, ովքե օր ու հիմա ընտրվում է այնտեղ։ Աջակցել են այդ որոշմանը, աջակցել են այդ որոշմանը, շնորհավորել են, շնորհավորել են։ Կիսում են պատասխանատվություն տեղի ունեցածի վերաբերյալ։ Ես չեմ տեսնում։
Ընդհանրապես Հայաստանում չկա ինստիտուտ, ասելու որ ես այս հարցում մեղավոր եմ։ Չկա այդպես ինստիտուտ։ Գոյություն չունի։ Բոլորը, ինչպես դուք բացեցիք եթերը, այդ ուղությամբ։ Հետեաբար մի հատ էլ այստեղ բան կա, որ ես ինձ պատշաճ հարմարության մեջ չեմ գտնում ադրբեջանական պատանդության մեջ գտնված մարդկանց հիմա քննարկել, քննադատելը, բայց դա այն է, ինչ որ եղել, այսինքն դա մենք չենք կարող հուսափել։ Հուսանք նրանք մի օր հետ կգան եւ մենք հանրային խոսակցություն կունենանք։ Ինչ հիմա դուք շատ լավատես եք։ Այո, շատ լավ։ Որնանք հետ կգան։ Հիմա կա նաեւ Փաշինյանի հասցեն մեղադրանք, որ դու հակառուսական քայլեր արեցիր, ասենք Ռոմի ստատուտ եւ այլ եւ այլն, Ռուսաստան պարզ է, որ այսպես ասենք քեզ պատժելու նպատակով պետք է չկատարեր իր անվտանգային պարտավորությունը, այն ինչ որ մենք պատկերացրել ենք, որովհետև այդտեղ էլ մանրուկ կա, որովհետև վերջերս մենք իմացանք, որ նրանք ոչ թե խաղապահ են, այլ հրադադար է ռեժիմը պահպանող ուղակի։ Փաշինյանի հակառուսական քայլերը ձեր կարծիքով Արցախի ճակատագրի վրա ինչքանով ազդեցին։ Գիտեք, ժամանակագրություն կա դրա համար շատ կարևոր, եւ այդ ժամանակագրությունը պետք է դիտարկել, պետք է հիմքում դնել, որովհետեւ երբ որ ասում է հակառուսական քայլեր, նախ դա էլ ես չեմ գնահատում հակառուսական քայլեր, իսկ սկզբանե ուզում եմ դա մի կողմ դնել, ինչի՞, որովհետեւ Ռոմի ստատուտի վավերացում հակառուսական չի։ Եթե դու գնում ես ռուս գործընկերներին, ասում ես Ռոմի ստատուտը վավերացում են, բայց Ամերիկայի միացյալ նահանգների հետ ունենք փաստաթուղթ կնքած, որ այդ ստատուսը չի գործում իրենց նկատմամբ, եւ նույնը ձեր հետ եմ ուզում կնքել, որ ձեր վրա չգործի։ Այդ քայլի հակառուսականը ո՞րն է։ Իրեք պետք է պրոպագանդան իրական քաղաքական պրոցեսից տարանջատենք։ Եվ վստահ եմ, Ռուսաստանի նախագահը դա տարբերակում է, եւ նույնը ՀՀ վարչապետը։ Այս շրջապատը չի տարբերակում, ես թվում է։ Դա արդեն պրոպագանդան է, այդ եմ ձեզ ասում։ Այսինքն դրա հակառուսական քայլը ո՞րն է, եթե մենք փոխարինենք Ռոմի ստատուտը, բայց իրանց հետ ծորագում ենք փաստաթուղթ, որը չի տարա, որով չի տարածվել իրենց նկատմամբ։ Այլ բանա, որ մեր մամուլի մի մասը դա ռուսաբանման որպես հակառուսական, որ դա ռուսների դեմ ենք մենք ընդունում, մի մասը ուզում է կալանավորի, այն մյուս մասը չի դեմ ինչ ուզում անի, դրանք բանա անհասության արդյունք են, պետք է հասունանա բոլոր ինստիտուտները, եթե իհարկե դա անհասություն է, կարող է նպատակ կա դրա տակ դրված, դա էլ կարող է լինել։ Հետեաբար, երբ որ դուք ասում եք հակառուսական քայլեր, դա դնում եմ մի կողմ։ Բալանսավորող քայլեր, այլընտրանքներ, անվտանգային այլընտրանքներ փնտրող քայլեր կան եւ եղել են եւ լինելու են։ Դա դգրված է եղել Ելքդաշինքի ծրագրում, որ Ելքդաշինքը անվտանգային այլընտրանքներ է փնտրելու։ Դեռևս 16 թվականին գրված է, դա այսօր տեղի է ունենում։ Ելքդաշինքը չի, չկա բան, բայց այն գաղափարները, որոնք քննարկվել եւ եփվել են մեր մեջ, դրանք այսօր կյանքի են գոչում։ Հապկից դուրս գալու, չէ՞, նաեւ ոչ թե խնդիրը հապկից դուրս գալու մասին ա եղել, այլ եղել է դրա ընտրանքը փնտրելու։ Հիմա պատկերացրեք, փնտրում ես ու գտնում ես այլ ընտրանքը, եւ պատկերացրեք, փնտրում ես ու չես գտնում այլ ընտրանքը։ Դա օրինակ երկուսն իրավիճակ է, ասում են Հայաստանի սուվերեն իրավունքն է հապկից դուրս անվտանգային գործընկերներ գտնելու, այլ հարցը նա հավատալով է դրան ասում, թե ոչ, բայց ամեն դեպքում կարող ենք մենք առաջնորդի հայտարություն է արել պարոն Լավրովը, բայց մենք ենք որոշում, թե ինչը փնտրենք, մենք գիտենք ինչ փնտրենք, ոնց փնտրենք։ Այո, նաև մեր գործընկերներն էլ այդտեղ գնահատում են, ասում են, դե դուք եք որոշում ինչ փնտրեք, ինչ ընտրեք, ես գիտեմ ինչի է այդ որոշումը, այդ ձեո ձևակերպել, որ վաղը մյուս օրը ինչ որ բան լինի, բացական իմաստով նկատում եմ, ասի դե դուք եք որոշել, դա ձեր սուվերեն որոշումն է, հասկանալի է ով ինչի է ինչը ասում, շատ հասկանալի է։ Այդ նույն ձևի կան նաև արևմտյան գործիչներ, որ ինչ որ բան են լոբինգանում, դու որոշում ես, հետո ասում են, դե դա դուք որոշեցիք, մենք ինչ անենք, բայց իրանք են լոբինգարը, հետո ասում են, դե ցավոք սրտի այդպես ստացել։ Մեր իշխանությունը կնկատում է, որ չստացակ այդ արևմուտքի մոբիլիզացիան, այսպես ասենք, նշաձողի իջացրիկ, դե արևմուտքի վրա են գցում այդ նշաձողի իջացման պատմությունը կամ առաջարկը, ես չգիտեմ, Փաշինյանն էլ ոնց որ կոնկրետ չի ասում։ Հիմա ստացակ այդ մոբիլիզացիան, չստացանք, Արցախը դատարկվեց, Հայաստանը վերադարձավ։ Լավ, հայտարարությունների մակարդակում ստացել ենք մոբիլիզացիա, որ արևմուտքը չի հանդուրժելու Ալիևի քայլերը Լեռնային Ղարաբաղում, որ լինի էթնիկ զտում։ Մոբիլիզացված հայտարություն կարված։ Բոլորը միակարծիք են, որ դա անթույլատրելի է։ Չի կարելի դարերով ապրած մարդկանց իրենց հողից տարհանել նման ձևով։ Եվ ուրեմն սխալ է նշաձողի չեցում։ Ինչ են արել։ Չէ, դեղ այլ հարցը կա, նշաձողը ո՞րն է այդ նշաձողը։ Անկախություն։ Հայաստանը պահանջում էր անկախությունը Արցախի։ Երբ է պահանջել Հայաստանը Արցախի անկախությունը։ Երբ է Հայաստանը կանգնել ու ասել՝ պահանջում եմ Արցախի անկախությունը։ Որտեղ առաջի բանը հարակվեի համար, որ կարելի դեր։ Չէ, առաջի բանը հետեւյալն է եղել, դե դուք ճանաչեք։
Առաջի բանը եղել է, դե դուք ճանաչեք անկախությունը։ Դու պետքա ճանաչես, որ պահանջես այդ նույն բանը։ Դու չես կարող մի բան պահանջել, որը դու ինքդ չես անում։ Հիմա հետ գամելի է ձեր ասած քայլին, որ դուրս չգա, որ անպատասխան թողեցինք, էլի։ Եթե նա այն ժամանակագրություն է, նոյեմբերի 9-ի ստորագրումից հետո, Հայաստանի քայլերում դուք չեք գտնի հակառուսական քայլ, երբ որ տեղի ունեցել փարուխի դեպքերը, մյուս դեպքերը, Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա հարձակումները։ Հետեաբար այդ ժամանակագրություն, այդ ժամանակի հիերարխիան էլի ոնց է դասավորվել։ Շատ կարևոր է, թե երբ է դուք ասեմ հակառուսական։ Խնդրեմ ասեք։ Ահա, Զանգեզուրի Միջանցքի վերահսկողությունը չտվեցինք ռուսական ՖՍՎ-ին։ Դրանից էլ հակառուսական քայլ Ռուսաստանին զրկեց Նիկոլ Փաշնյանի իշխանությունը, Թուրքիա, Նախիջևան, այսինքն Ադրբեջան կապը վերահսկելու հնարավորությունից։ Հակառուսական չի, հակառուսական։ Նայեք, կա հստակ փաստաթուղթ ստորագրված, այդ փաստաթղթում ձևակերպումները այլ են, եւ Հայաստանը անդադար ներկայացրել է, որ մենք նման ձևակերպում չունենք տված, նման պարտավորություն չունենք ստանձնած, բայց տեսեք ինչա տեղի ունենում։ Բնականաբար մենք փոքր ենք, մեր առաջացած տեղեկատվական հոսքը, բացատրական հոսքը ավելի փոքր է, նրանց տեղեկատվական հոսքերը շատ մեծ է, այսպես կոչված թուրքական աշխարհի, Ռուսաստանի Դաշնության կողմից, հա, եւ անդադար մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որ բոլորին բացատրում ենք, որ կարիդոր չի դա, կարիդորի պայմանավորվածություն չի, բայց ճանապարհ պատրաստ ենք, ամեն օրը պատրաստ ենք բացել բան, եւ անդադար էս քննարկումը շարունակվում է։ Հիմա այդտեղ էլ շատ կարեւոր հանգամանք կա։ Պետք է ինքնակայացվել որոշումներ։ Հայաստանը այո կայացրել է որոշում, որ Միջանցք չի տալու ոչ մեկին ու չի տվել ոչ մեկին։ Բայց միևնույն ժամանակ բոլորին բացատրել է իր որոշումը։ Եվ բոլորին բացատրել է, որ այդ ճանապարհը կարող է գործել մեր սուվերենությամբ, մեր առաջարկած ընթացակարգերով։ Եվ մինչև հիմա այստեղ հանգուցալուծում չունենք։ Եվ այդտեղ ես կարծիք եմ հայտնել, որ եթե այդպես է, միգուցե նաև մենք պետք է քննարկենք նոյեմբերի 9-ի փաստաթղթից դուրս գալու հարցը։ Որտեղ եթե չեմ, ինքն չեն գնում որպես այդ փաստաթղթի կողմ։ Դա Հայաստանի դեմ չի արդեն աշխատում, որովհետև միջանցքային տրամաբանությունը հղում անելիս դրան են իջեցնում։ Դրա համար եմ ես։ Դրան մենք ունենք Արցախ, Լաչի։ Դրա համար եմ ես լոբինգ անում եւ լոբինգա սկսել անել, որ պետք է Հայաստանը ֆորմալ այդ փաստաթղթի իր մասնակցությունը դադարեցնի։ Հասկանու՞մ եք, մի բան ասել, դա չի գործում։ Դա իշխան հայտարարությունն է, չի ինքան բանկ աշխարհում որ չի գործում, բայց կա ինքը, չէ՞։ Մի բան է այդ փաստաթղթից դուրս գալ, բայց սա զուտ իմ անձնական դիրքորոշումն է, որպես քաղաքական գործիչ, որպես մասնագետի։ Բայց հուսով եմ դա մի օր դառնալու է քննարկման առարկա, եւ դա պետք է արագ դարձնել քննարկման առարկա։ Մյուս հանգամանքը էստեղ էլի այն է, որ մենք անդադար փորձում ենք իրար մեղադրել, այսինքն բան հակառուսական քայլարին դամար էսպես եղավ, նրանք էնպես արինանք, ինչ էր պատրաստ Ադրբեջանը անել, մեկը գիտի, ինչ էր պատրաստ Ադրբեջանը, պատրաստ էր ունենալ Լեռնային Ղարաբաղ խաղապահներով, նրանց իրավունքներն ու անվտանգությունը միջազգային մեխանիզմներով ապահովված, պատրաստ էր ունենալ, թե չէ, եթե պատրաստ դիներ ունենալ, դա տեղի ունեցած կլիներ։ Մի հարց է տեղ տամ, եթե Հայաստանը տար այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը իրենց բոլոր ուզած պահանջները, Ադրբեջանը բաց թողնելու է Լաչինի միջանցքը եւ արդյոք վերահսկողություն չէր սահմանելու Արցախի նկատմամբ բյուրտ ուժով, ոնց որ այսպես, որովհետեւ եթե այդպես էր գործելու, ստացվում է, որ Հայաստանը առնվազն մի բան շահել է, չի տվել միջանցք, այդպես դուրս չի գալիս։ Ես ուզում եմ հասկանալ, եթե միջանցքը, եթեով շատ դժվար է որևէ բան քննարկել, որովհետեւ մենք չենք տվել, որ տեսնենք, հա, բան չեմ, մենք չենք տվել, որ նայենք, բայց այդտեղ երկրորդ քննադատությունը կա, որ դա չեն կարել դրա արդյունքում տեղի ունեցել, ինչ որ տեղի ունեցել, չէ՞։ Դա այն հիմա մեղադրում ես, ու ասում են վերջում էլ միջանցքը գալու են գրավեն, այսինքն դուրս է գալու, որ դու բոլոր բաները կորցնելով գնալես, կորցրեցիր, այսինքն մեկը զոհաբերում ես մյուսը պահպանելու համար, բայց հետո երկուսն էլ կորցնում ես։ Սրանք եթեի դաշտի քննարկումներ են, որ մենք չենք կարող ասել։ Մեստեղ ֆունդամենտալ հարց կա, Հայաստանի որևէ իշխանություն, որ ուզենա այդ ձեր նշած միջանցքային այդ իրենց քարոզած այդ տրամաբանությունը կյանքի կոչել, չի կարող միայն նոյեմբերի 9-ով անգամ դա անել, որովհետև պետք է միջազգային պայմանագիր կնքի դրա վերաբերյալ։ Հասկանու՞մ եք, մենք քննարկում ենք հարցեր, որոնք նաև մեր սահմանադրական լիազորությունների շրջանակներում այդպես բան չի, որ ասենք ինչ որ մեկը կանգնում ասում է, այս բանը պետք է ասենք արվի, Հայաստանն ասի եղավ, դա էսա, վաղը կանենք։ Եվ այդ քննարկումների արդյունքում եղել է Հայաստանի տարատեսակ առաջարկներ, որ այո, պատրաստ ենք բացել այդ ճանապարհը, պատրաստ ենք այլ ճանապարհներ բացել, ընդհանրապես ապա շրջակ փակման ընդհանուր կոնցեպտի մեջ ենք դիտարկում,
բայց հիմա ունենք իրավիճակ, որ Ալիևը պահանջում է անկլավները, Էրդողանը պահանջում է բանը, կարիդոր կարի անդադար էտ է, եւ երեք լավ էր, որ նաեւ այդ արձագանքը հնչեց վարչապետի կողմից Էրդողանին ուղված կարիդորի պահանջի վերաբերյալ, այդ Միջանսկի պահանջի վերաբերյալ։ Բայց նրանք հղում են անում նոյեմբերի 9-ին, չէ՞, նոյեմբերի 9-ում իրենք այնքան պարտավորություններ ունեն, որ չեն կատարել, ասենք ամենատարական բանը գերիներ վերադարձա, միգուցե փաստաթղթի, այսպես ասենք, չեղարկումը շանս տա նաև այդ ճնշման բաներից ազատվելու կապանքներից, թե՞… Չգիտեմ, իմ ես կարծում եմ, որ մենք պետքա այդ հարցը լուրջ քննարկենք, որովհետև եթե մեկնաբանման վրա է մնացել, իրենք մեկնաբանում են մի կերպ, իսկ իրականությունը այլ կերպ է, ոչ թե մենք մեկնաբանում ենք, որ չկա միջանցք, այլ իրականությունն է դա, որ այնտեղ չկա գրված նման բան, այնտեղ միջանցք գրված է Լաչինի միջանցքի մասին, բայց տեսնում եք ինչ է կատարվում, այսինքն մի մեծ հոսք, այդ մի մեծ հոսքի դեմ Հայաստանը կանգնած պայքարում է եւ ասում է չէ, այդպես չի, եւ հետեւաբար պետք է այդ հոսքը ինչ որ տեղից կտրել, դադարեցնել այդ հոսքը։ Պարոն Մարոյան, դուք ունեք տեղեկատվություն ընդհանրապես ինչի մասն են վկայում Ադրբեջանից եկած ուղերձները։ Առաջիկայում ոնց հասկանում եք, Բրյուսելում կարող է լինել հանդիպում, Միշելը պատրաստվում է այդ հանդիպում, Ալիևի հետ էր խոսել, Արցախի ժողովրդի իրավունքների ամենատարածուն այդ թեմայից խոսել նաև անկլավներից, մի խոսքով, ձեր գնահատմամբ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմական մեթոդներով գravel անկլավներ, միջանցներ, հետո ասել եկեք դե կնքենք այդ պայմանագիրը, ես կատարեցի բոլոր կետերը, թե ամեն դեպքում նրանք հակված են համաձայնեցումներ, որովհետև միջազգային միամիտ ականջը, որ լսի Ալիևին, մի խաղաղության հրեշտակ, ուղղակի Հայաստանը սև սատանը չի ուզում այս խեղճ մարդու այդ պայմանագիր կնքել։ Նայեք, կարծում եմ շատ ակնհայտ է, որ միջազգային ձեր ասած այդ ականջը արդեն հասկացել է, որ իրան անդադար խափել են կողմից, եւ դա արձանագրված է Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման եւ վերջին ռազմական ուժի կիրառման արդյունքում։ Այս իմաստով ես հույս ունեմ, որ խափողներ այլևս քիչ կլինեն։ Շահեր բնականաբար կան էներգետիկ շահեր։ Բայց մյուս կողմից եկեք նայենք Հայաստանը ինչ պետք է ասի։ Ես կարծում եմ, որ մենք պետք է առաջ բերենք մեր բոլոր պահանջները, եւ մենք գնանք մեր պահանջներով, որոնք են դրանք։ Ադրբեջանը պետք է դուրս գա Հայաստանի ինքնիշխան տարածքներից, շուրջ 150 քառակուսի կիլոմետր եւ ավելին։ Ադրբեջանը պետք է իր բանտերից ազատի բոլոր ռազմագերիներին, բոլորին։ Ադրբեջանը պետք է դադարեցնի իր քաղաքականությունը, ուղված Հայաստանի տարածքների վերաբերյալ, այսպես կոչված արևմտյան Ադրբեջան, արևմտյան Ադրբեջանի գազམ་ակերպություն, եւ այլն, եւ այլն, գիտենք ինչի մասին է խոսքը գնում։ Ադրբեջանը չպետք է մտածի որևէ պարագայում, որ ինքը մարսել է Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտումը։ Եվ դրա մարսելու վերաբերյալ այդ մտածմունքը, եթե նրանք այդպեսի բան մտածեն, դա մեզանից պետք է գա։ Մենք չպետք է թույլ տանք, որ նրանք այդպես մտածեն։ Եվ Գրանադայի հայտարարության մեջ հստակ նշված է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը, ժողովուրդը առանց նախապայմանների իրավունք ունեն վերադառնալու Լեռնային Ղարաբաղ։ Սա պետք է լինի կախված դամոկլյան սուր Ադրբեջանի գլխին։ Միշելն էլ է։ Եվ եթե սուրը, եթե սուրը դու չես կախում, իրանք են քո գլխին սուր կախելու։ Հասկանու՞մ եք, տեսեք, նա ինքը մտածում է, որ ինքը արդեն ավարտել է Ղարաբաղի հարցը լուծել է։ Հիմա ասում է անկլավները, իր մեծ եղբայրն է այնտեղից գորում, ասում է, բայց մի հատ այնտեղ հարց կա այդ միջանցքն էլ։ Այստեղ պետք է Հայաստանը գնա իր օրակարգով։ Հայաստանը պետք է գնա իր հարցերի մենյուով։ Այս հարցերը պետք է լուծվեն, որովհետև եթե մենք նայենք մեր հարցերն, ասենք, դե կլուծվեն կոմպլեքս ընդհանուրի մեջ, ապա ընդհանուրի մեջ Ադրբեջանը նորից բրթելու է առաջ իր նարատիվները, անկլավների հարցը բարձրացրել, ամբողջ Հայաստանի մեդիան, փորձագիտական խմբերը, քաղաքական ուժերը, բոլորը հիմա ինչ են անում, քննարկում են Ադրբեջանի կողմից բարձրացված հարցը։ Հանրում մենք բաց հասարակություն ենք, Ադրբեջանը փակ հասարակություն, իրենք կարողանում են համախմբված գեներացնել մի նարատիվ եւ ամբողջ պետությամբ դա առաջ մղել Թուրքիայի հետ միասին։ Մեր համատեքստում, բազմակարծության ժողովրդավարության համատեքստում մեր մոտ ամեն բացված հարց մանրամասն քննարկվում է։ Իրենք հարցը բացում են, նայում են մեր քննարկումներին, ինչ քննարկումներ կան, ինչ վախեր կան, ինչ հարցերի վերաբերյալ, բռնում են վախի կետը եւ սկսում են սեղմել վախի ուղությամբ։ Այսինքն ի՞նչն է վախը, որ կգան, դուք ասացիք, չէ՞, ռազմական ուժ կկիրառեն բանի նկատմամբ, անկլավների նկատմամբ,
Հա, ուրեմն մենք դրանից պետք է վախենանք եւ տեսնենք հլը իրանք էլ ինչ են ուզում մեզանից։ Ոչ։ Անկլավ նշանակում է տարածք, որտեղ ճանապարհ ունի տվյալ պետությունը։ Եթե տվյալ պետությունը ռազմական գործողություն է իրականացնում այդ տարածքի ուղղությամբ, պետք է անցնի մեր պետության տարածքով։ Հետևաբար մեր տարածքային ամբողջականությունը խախտելու է, ներխուժում կատարի, հետևաբար դա բերելու է մեր ներքին արձագանքին, մենք ամբողջ իրավունքներ ունենք ինքնապաշտպանություն իրականացնելու որպես պետություն եւ նաեւ միջազգային հանրության արձագանքի։ Սա մեկ, երկրորդը, ով է ասել, որ Հայաստանի տարածքում կան անկլավներ։ Ալիև։ Ալիևն է ասել։ Ունի Ալիևը իրավական փաստարկներ դրա վերաբերյալ։ Այս թեման մոտավորապես տարուկես գնում է, ես մարտից ներգրաված եմ եւ մարտ ամսից ես գիտեմ, ինչեւ որս գիտեմ, որ այդպես է։ Որ Ադրբեջանը իրավական որևէ հենք փաստաթուղթ չի ներկայացրել իր կողմից պահանջող որևէ անկլավի վերաբերյալ։ Իսկ այն 50-ը, հասկանու՞մ եք, քարտեզը ինչի մասն է։ Քարտեզը դա քարտեզ է, չէ՞, քարտեզ։ Այդտեղ կա ինչ որ նշումներ։ Այդ նշումը ինչի հիմա վրա է արվել։ Այստեղ է հարցը։ Հետևաբար անկլավների հարցի քննարկումը պետք է սկսել նախ իրավական հենքից։ Մեկ, ինչև է հարցի քննարկումը։ Տիտուլ չտալ որ Ադրբեջանը Մարսի Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Երկու, այսինքն դու եթե թույլ տվեցիր որ նա Մարսի այդ քուլ տված մեծ հանգամանքը, հա, ինքը այլ թեմաներա քողրա բացում։ Այ ինչ նկատի ունեմ, ասել եմ, մենք կխոսենք այն նկատի ունեմ, որ այն նկատի ունեմ, որ պետք է բաց մնա հարցը ժողովրդի էթնիկ զտման համար պատասխանատվության։ Ես տեսեք դատանում գործ է սկսում, եթե չեմ սխալում այսօր թե վաղը, մեր խումբը արդեն ընտեղա պարոն Կիրակի Կիրակոսյանի գլխավորությամբ։ Երկրորդը մարդկանց վերադարձի խնդիրը, գույքային իրավունքների խնդիրը, քաղաքացիական բնակչության սպանությունների խնդիրը, որ այսօր միջազգային հանրության համար շատ սրված է։ Այդ ոնց է որ Համասը ինչի կարելի, իսկ Ադրբեջանին կարող է կարելի, հա, Համասը ինչի կարելի կանանց սպանել, հա, երեխաներ սպանել, Ադրբեջանը կոնկրետ դա թույլ է տվել։ Դե ՄԱԿ-ի առաքելությունը սատկած կենթանիներ էր փնտրում բանը։ ՄԱԿ-ի առաքելությունը գնացել է Լեռնային Ղարաբաղ, այլևս դատարկված պահին։ Եվ մեր բոլոր ուղերձները, դիմումները չեն գտել արձագանք, չեն հասցեագրվել, որ երբ որ պետք էր այդ ժամանակ գնալ այդ առաքելությունը։ Որ հաստատեն էթնիկ։ Այսինքն իմ ասածը հետեւյալն է, որ ոչ թե մենք ունենք բան տալու կամ զիջելու, այլ Ադրբեջանն ունի բան տալու զիջելու։ Այն քայլերը, որ Հայաստանն արել է խաղաղության համար, դրանք հիմնարար քայլեր են, եւ դրանք պատասխան քայլերով չեն պատասխանվել Ադրբեջանի կողմից։ Եվ հիմա Ադրբեջանի հերթն է, ոչ թե Հայաստանի։ Եսեք հերթական հարցը բացվել, մենք քննարկում ենք, բայց այդ հարցը ո՞նց հասցեագրենք։ Պետք է իրանք հասցեագրեն մեր բացած հարցերը։ Մենք պետք է սպասենք եւ պահանջենք, որ դուրս գան Ջերմուկի հարակից տարածքներից, սոտ խոզնավայրից Ադրբեջանի զինված ուժերը։ Մենք Հայաստանի Հանրապետության ամեն միլիմետրի համար պետք է կռիվ տանք։ Տեսականորեն պարտադրական ես բան չունեմ ասելու ձեր այդ նաեւ գործնականորեն դուք չեք կարող բան ունենալ ասել։ Գործնականորեն ահա որ խնդիրն է, նրանք ուժեղ են։ Այսինքն եթե ուժեղ են, կներեք։ Եվ անպատիժեր մնում։ Մի ոպե, մի ոպե։ Եթե ուժեղ են, ֆիքս է, որ 150 քառակուսի կիլոմետր գրավել են, մնացել անպատիժ։ Արցախը հայաթափել են, մնացել անպատիժ։ Ո՞վ է ասել, որ չեն գրավելու անկլավները եւ կամ միջանցքը եւ մնան անպատիժ։ Ես ես չեմ ասում, որ չեն գրավելու։ Ես ես ասում եմ, այդ գրավելուց առաջ դու պետքա քո պահանջները առաջ տանես, եւ պետքա հստակ հայտարես, որ ամեն մի միլիմետրի համար դու կռիվ ես տալու Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի։ Եթե Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, աշխարհի ՄԱԿ-ի անդամ պետությունների 99%-ը ճանաչել են։ Ադրբեջանի ճանաչելով, չճանաչելով չի միայն, եւ Հայաստանը ճանաչված պետություն է իր տարածքով, իր միջազգայինորեն ճանաչված տարածքով։ Եթե չճանաչվեր այդ տարածքը, Եվրոմիության դիտորդները այստեղ չէին կարող գալ եւ շրջեր մեր սահմանային համայնքներում, որտեղ չէին իմանա իրանք որտեղ են հայտնվում։ Դա իրենք ճանաչել են Հայաստանի տարածքը, Հայաստանը ներկայացած քարտեզի հիմա վրա։ Մի հատ Ադրբեջան չի ճանաչում։ Հասկացանք, կբանակցում ենք, որ ճանաչի։ Կճանաչի, կճանաչի։ Եթե որ չի ճանաչելու, ի՞նչ հատ է ունենալու Հայաստանը իրան չի ճանաչելու։ Մենք դեռ փաստաթուղթ չունենք ստորագրած ճանաչման մասին։ Դրանք հայտարություններ են, մենք դեռ խաղաղության պայմանագիր չունենք կնքած։ Եվ այս իմաստով շատ կարևոր է, որ մենք նաև մեր պահանջները բերենք առաջ եւ հստակ դիրքորոշում արտահայտենք այս հարցերի շուրջ։ Այսինքն ես հասկանում եմ ձեր ասածը, բայց միևնույն ժամանակ նաև եթե ձեր գծի մեջ գնա, մի բանակցությունները եւ հարցակվում։
Հասկացանք։ Այդպես է, չէ՞։ Հիմա ձեր գծի մեջ հաջորդ պանջը կարողա լինել, որ 400,000 կամ 300,000 ադրբեջանցիներ վաղը գալիս են Հայաստան, ընդունեք դե։ Գալիս են։ Գալիս են։ Ու դուք ինձ ասեք, դե իրանք ուժեղ են, այդպես պետք է ասեմ։ Ինչ անի։ Չէ, ոչ թե ասում եմ, որ ուժեղ են բավարարենք իրենց։ Բայց չէ, բայց այդ է քարոշությունը ձեր ասած, այսինքն ինչ անջակում ուժեղ են։ Չէ, ուզում եմ ասել մենք։ Իսկով ասել, որ մենք թույլ ենք։ Հնարավորություն, այ եկեք դրանից խոսենք, Հայաստան ռազմական պոտենցիալը մեծացնել։ Իմ հարցը այ դրա մասին է, ոչ թե որ պահանջում են տանք որ չուզեն, ինչ պահանջել են տվել են, էլի ուզել են, դա փաստ է, հա։ Այ ինչ է հնարավոր այդտեղ անել։ Օրինակ դուք մեր ռազմական բյուջեն նայել եք նոր։ 1.5 միլիարդ։ Քանի տոկոս, 40%-ով բարձր ցուցանիշ ենք ավելացնում, չէ՞, որպես պետություն։ Հետեւաբար ի՞նչ ենք մենք անում։ Մենք մեր ինքնապաշտպանության իրավունքը ուժեղացնում ենք։ Մենք իրավունք ունենք ինքնապաշտպանվելու։ Չի կարող այդպես լինել, որ անդադար մեզ ներկայացնեն ինչ-որ պահանջներ եւ մենք այդ պահանջները սպասարկենք։ Չի կարող այդպես լինել։ Ընդհակառակը մենք ունենք պահանջներ, այդ պահանջները պետքա սպասարկեն։ Չի կարող որևէ մեկը մտածել, որ 3000 տարուց էլ ավել հայերով բնակեցված տարածքը ինչ դե ֆակտո եւ դե յուրե անվանումներով եւ իրավական բնորոշումներով, բայց 3000 տարուց ավել բնակեցված հայկական տարածքը կարող է դատարկել մեկը եւ մնա բան, անպատիժ եւ ինքը համարվի միջազգային հանրության լիարժեք քաղաքակիրթ գործընկեր, ոնց են ասում, անգլենից եմ թարգմանում էլի այդ բաները, որտեղ այդպես է կոչվում։ Այսինքն միջազգային հանրության քաղաքակիրթ ակումբի անդամ։ Եվ չի կարող այդպես լինել։ Չի կարող Ադրբեջանը դա մարսել։ Եվ մենք պետքա ասենք, որ դու դա մարսեցիր, հիմա նայենք տենանք էլ ինչ ես դու մեզանից ուզում։ Նույն անկլավների հարցում։ Անկլավների հարցում գիտեք տարբերակները որոնք են։ Կարող է գծից ես կոմ, ֆիքսված գծից ես կոմ, ինչ մնում է, ինչ կա մնում է տվյալ տարածքում, թեման փակվում է։ Պահպանել ես վիճակը։ Այո, թեման փակվում է եւ դա ամենաընդունելի տարբերակն է։ Ես ասում եմ, մինչեւ այդ տարբերակին հասնեն, այդ տարբերակը քննարկելը, Ադրբեջանը պարտքեր ունի։ Այդ պարտքերը մենք ուզում ենք եւ պետքա մենք այդ պարտքերը ուզենք։ Այդ պարտքերի մեջ պարտքեր ունեն նաեւ Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները, Ռուսաստանի Դաշնությունը, բոլոր խաղացողները, որոնք որ պլատֆորմներ են տրամադրել բանակցային գործընթացի համար, որտեղ այդ պլատֆորմները նրա համար չեն եղել, որ էթնիկ զտում տեղի ունենա, այդ պլատֆորմները նրա համար են եղել, որ կանխվի էթնիկ զտումները, որը չի կանխվել այդ բոլոր իմ նշած խաղացողների գործում կամ պասիվ դերակատարման արդյունքում։ Հիմա երբ որ մենք խոսում ենք Արցախի մեր հայրենակիցների Արցախ վերադարձի մասին, դա իհարկե հասկանալի է դիվանագիտության մեջ օգտագործել որպես գործիք եւ այլն, բայց իրականում ոչ միայն որպես գործիք։ Այդ դա է։ Դուք չեք ուզում, որ օրինակ Արցախը, որ եղել է 3000 տարի հայկական, Պարբարքյան, ես շատ եմ ուզում, բայց ուրիշ բան եմ ասում, հա։ Հիմա դե ֆակտը, որ ասեմ, հողի վրա գետի վրա չգիտեմ, գործում է այն մեխանիզմը վտանգային, որի աչքի առաջ այդ մարդիկ դուրս է եկել։ Կա այլընտրանքային ավելի լավ մեխանիզմ, ես ոչ թե ցանկության մասն եմ հարցում, այլ կա ավելի լավ մեխանիզմ, որպեսզի մարդիկ համոզված վերադառնան եւ իրենց տները գնան տեր դառնան իրենց տներին։ Խնդիրը սրա մասն է, եթե գնալու են այս մարդիկ էլի ռուսական նույն այդ երաշխիքներով ապրեն, էլի ալիեվ։ Ես չեմ կարծում, թե երաշխիքներով մարդիկ կգնան։ Դե հենց դա եմ հարցնում, հա, երբ որ այդ տեսակ ես ավելի կոնկրետացի հարցս։ Միջազգային հանրությունը կարող է ասել Ադրբեջանը, Ադրբեջանը ինչու պետք է դրան համաձայնվի։ Մենք պետք է աշխատանք տանենք, որ Ադրբեջանը կամ իրական անվտանգային մեխանիզմներ համաձայնվի ներդնել, կամ համարվի իզգոյի պետություն միջազգային հանրության համար։ Այդ ուրիշ բան։ Պետք է աշխատենք այդ ուղությամբ, թե ես այս ասում։ Հիմա կարողա լինի, կարող է լինի միջազգային ներկայացվածություն, որին Ադրբեջանը դեմ է իմիջայլոց, բայց Ադրբեջանը կարող է դրան համաձայնվի ինչ-որ պայմաններում, որը իրան առաջարկվի միջազգային հանրության կողմից։ Պետք է այդ ուղությամբ աշխատել, ես ասում եմ, պետք է այդ ուղությամբ աշխատել, որտեղ Ադրբեջանին կարող է արվել մի այնպիսի առաջարկություն, որից նա չկարողանա հրաժարվել։ Այնպես չի, որ պարզա, որ եթե հարցնում ես, ինքը ասում է, ես դեմ եմ իմ տարածքում օտար ուժերի ներկայությանը, ռուսները պետք է գնան։ Եթե հարցնում ես, բայց նման հարցերը երբ են հարցնելով լուծվել, այդ երբ են
նման հարցերը։ Դե մինչև հիմա հարցրել են, ինքնին միջոցները։ Դրա համար է էթնիկ զտումատերի ունեցել։ Այո։ Հիմա այստեղ ուրիշ հարց կա։ Մեզ միջազգային հանրության մեր գործընկերները հավաստիացրել են միշտ, որ կաշխատեն, կզսպեն, կքննարկվի, բան, հիմա մենք փաստերով ենք, չէ՞, արդեն խոսում։ Մենք կոնկրետ փաստեր ունենք։ Մակի ախեում 3 անգամ ասել են, որ իրանք ամեն ինչ անելու են դատարկեն Արցախը։ Ասել են, լսել են ախա անդամները մշտական եւ ոչ մշտական։ Եվ այդ ուղությամբ է աշխատանք գնացել, բայց հիմա տեսեք ինչա տեղի ունեցել։ Սա բոլորի ձախողումն է։ Այսինքն ասել, որ բանն է, եթե Հայաստանը քաղաքականություն միջ այսպես վարեր, նրանք այնպես կանեին, բան, բոլորով այն բանի մեջ են եղել, որ հիմա կլինի Բաքու Ստեփանագեր երկխոսություն, իրանք կգան ինչ որ եզրահանգումների, անկամ եթե այդ երկխոսությունը չլինի, մեկը Ադրբեջանը ուշ չի կիրառի, մեկը եթե երկխոսությունը չի տեղի ունենում, այդ մարտիկ ունեն իրավունքներ եւ անվտանգության երաշխիքների հնարավորություն, այդ անդադար այդ խոսույթը կա ու եղել է։ Հիմա էլ կա։ Հիմա էլ մարտիկ չկան, բայց այդ խոսույթը դեռ կա։ Մենք ինչ չեմ ասում, ասում եմ, այդ խոսույթի տակ եկեք դնենք մարդկանց։ Իսկ ռուսները կհեռանան Արցախի ձեր կարծիքով։ Ես չեմ կարող ասել, այսօր Պեսկովը հայտարարել է, որ իրենք Ադրբեջանի հետ են դա քննարկելու, այսինքն դա մեզ համար կարևոր հարց է, թե արդեն ռուս-ադրբեջանական խնդիրը ռուսների հեռացման, որովհետև տեսեք, ռուսները ինչքան իրենք չսիրենք, միջև 25 թվի ժամկետ կա, չէ՞, եթե հայկական կողմ արցախցիներ որոշում են վերադառնալ, ռուսներն են երաշխավորելու եւ Ադրբեջանը, ինչպես ասացիք, միջազգային այլ մեխանիզմի համաձայն չի։ Հա, այսինքն դրանք այն ամենամինիմալ ոչ ընդունելի շատ վատ պայմաններ են։ Բայց քանի որ արդեն ռուսները չեն երաշխավորել, հնարավոր է որ այլ մասնակիցներ լինեն նաեւ։ Եկեք հասկանանք։ Տարբերակ 1, տարբերակ 2-րդ, եթե շարունակվում է այնտեղ դատարակ մնալ, ռուսները դուրս են գալիս, բայց շարունակվում է մարդկանց վերադարձի իրավունքը ուժի մեջ մնալ, ի՞նչ է տեղի ունենում, այլ մեխանիզմներ ներդրվում են թե չեն ներդրվում։ Այլ տարբերակ եք քննարկենք։ Քանի որ Ռուսաստանը պնդում է, որ իրենք Ադրբեջանի հետ են այդ հարցը քննարկելու, եւ մեր հետ չեն քննարկում, սակայն այդ տարածքին մտել նաեւ մեր ստորագրությամբ, ինչու ենք մենք մեր ստորագրությունը շարունակում պահպանել այդ փաստաթղթի տակ։ Դե իրար հետ քննարկեք։ Դե իրար հետ քննարկեք, մենք էլ դուրս գանք այդ փաստաթղթից, եթե այդպես է։ Այդ շատ լավ է, որ ասում են իրանք, որ մենք, հա, որ մենք ընտիրա, դե երկում խոսացեք, մենք էլ այդ փաստաթղթից դուրս ենք գալիս։ Իսկ ով ասե որ այդ փաստաթղթի ինչ որ կետի վերաբերյալ դիերակոմ պարտավորություն ունենանք, ինչ որ կետի վերաբերյալ էլ դուք երկկողմ խոսեք։ Այն դեպքում, որ եթե իրենց փաստարակը նայա դե որ մենք ճանաչենք դրա մարա այդպես, մենք չունենք խաղաղության պայմանագրի ստորագրած, որ ճանաչենք։ Այսինքն կարելի է ամեն ինչ տենց բան անել, բերել, արդարացնել, ձևավորել, ինչ որ սոուսներ եփել, նման բաներ դարձնել, բան, բայց այդ հարցերն այդպես չեն լուծվում։ Հետաբար երկկողմ եք խոսում։ Շատ լավ, դե նոյեմբերի 9-ից մենք դուրս կանք։ Խոսած են երկկողմ։ Մենք դեմ չենք ուրիշ։ Դե եթե իրենք երկկողմ են խոսում, արդեն մեզ դուրս են հանում։ Դե նայեք, դուրս են հանում, այն չի գործում, դրանք տարբեր բաներ են։ Իրավական ընդհացակարգերով փաստաթուղթից դուրս գալը այլ բան է։ Հասկանու՞մ եք, մի բան այն շուտ բաներ դու խոսում ես, մի բան ինչ որ բան դու իրավական հայտարարում ես եւ իրավական ընդհացակարգերով դա կատարում ես։ Եվ այստեղ նաև շատ կարևոր հանգամանք կա, որ այս հարթակների միջև եղած մրցակցության իմաստով, բարձր չէ, որ ամեն հարթակ փորձելա ինքը լինի մոդերատորը, երաշխավորը, ինչ որ արդյունք տա բան, հիմա եթե նայեմ ենք բոլոր հարթակներին, մենք ինչու, ինչ արդյունք ունենք, էթնիկ զտում։ Էթնիկ զտումը տեղի ունեցել։ Ո՞վ է ասելու, որ մենք չկարողացանք կանխել այս էթնիկ զտումը։ Ո՞վ ասելու։ Ինչ որ մեկը պետք է ասի։ Չասենք շատ կարևոր հանգամանքներ են, որովհետև նայեք, հարթակների մարդիկ վաղը մյուս օրը ժողովրդավարական ընտրությունների միջոցով կգնան, Եվրոպարլամենտի ընտրություններ են սպասվում, Եվրոհանձնաժողովը, Եվրոպայի Եվրոպական միության խորհուրդը կփոխվի, Շարլ Միշելը չի ինչի դեմով կլինի, բայց հարթակի հեղինակության հարց կա։ Այսինքն մենք այդ հարթակների հեղինակությանն ենք վստահել, նրանց ազդեցությանն ենք վստահել, եւ շարունակում վստահել, եթե գնում ենք նորից։ Բարբարոսյան, այդ ձեր ընկալումը, մենք գնում ենք դեպի խաղաղություն, խաղաղության պայմանագրի կնքում, հարաբերությունների բարելավում, մենք շատ բաներից խոսեցինք։ Եթե այսպես ամփոփենք, հա, ձեր զգացողությունը, ինֆորմացիան, ինչի մասին խոսում, թե մենք ուղղակի
գնում ենք նրան, որ Ադրբեջանը էլի ժամանակ է ձգում, կամ մենք էլ ժամանակ ձգում, ես չգիտեմ, ժամանակը ձգվում է, մինչև ռուսները իրենց նախագահին կընտրեն, ամերիկացիները իրենց, Եվրոպարլամենտը իր ղեկավարությունը, հերթական հրաշալի պայմանը Ադրբեջանի հարձակման։ Ես չեմ կարծում, որ ժամանակը մեր օգտին է աշխատում, հետեւաբար չեմ կարծում, թե մենք ենք ժամանակը ձգել կամ ձգում կապված խաղաղության պայմանագրի հետ կոնե, որտեղ այն պայմանները, որ ապահովեին, մենք արագ առաջ էինք գնալու, այդ պայմանագիրը կնքելու էին։ Ոչ թե այդ եղած պայմանների վրա տեղի ունենալ զինված հարձակումներ, անդադար։ Եվ այստեղ ես մտահոգություն ունեմ, որ Ադրբեջանը ազնիվ չէ իր կողմից հայտարարված օրակարգի համատեքստում, սա նոր չեմ ես ասում, սա շատ առաջ եմ ասել նաև, և Ադրբեջանի համար սա նաև ներքաղաքական նշանակություն ունեցող հարց է։ Որովհետև մշտական ճշտամի օրենքը, այո, մշտական կողմը, որտեղ այն ատելության մակարդակը, այդ պետությունը ձևավորվել է վերջին լավ 15-20 տարում, այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք, ձևավորված է մեր դեմ պատերազմի ատելության, այդ պատերազմը հաղթելու, մարդիկ տանելու իրենց բանտերում նվազ տասնելու, Նյուրենբերգյան պրոցես կազմակերպելու եւ այլն, դրա վրա է կառուցված։ Հիմա այդ կառուցակարգը խաղաղության պայմանագիր իր ներսում ունի մարսելու, թե չունի, թե դա ուղղակի ֆասադն է, այդ գազան համակարգի ֆասադը, կոչ մախաղության պայմանագիր, բայց գազան համակարգի հետևից քեզ գալիս են ուտելու, դու էստեղա որ պետքա հստակ հետևություններ անել այս ամեն ինչից։ Այսինքն ցանկացած արևմտյան մարդու համար հարցեր ասում է, սա Ղարաբաղի կոնֆլիկտն է, Ղարաբաղի մասին է, Ղարաբաղը, Ղարաբաղ, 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 հիմա ուր է Ղարաբաղը։ Եվ այդ որ մարդ չկա, մի հայ մարդ չի մնացել, կամ չգիտեմ, եթե 50 մարդ մնացել, դա բան չի փոխում ինձ համար։ Այդ համատեքստում, այսինքն 150,000 մարդ է դուրս մեղվել այնտեղից։ Ես ասում եմ 100,000, 100,000, չէ՞։ 20 թվականի պատերազմը եղել, հետ է գնացել դրանից հետո 120,000։ 9 ամսյա բլոկադա եւ դրանից առաջ ծորացել է, տակը մնացել է 100,000 մարդ։ Վերջի հարցակումից հետո այդ այսինքն Հայաստանում ոչ թե 100,000 փախստական կա։ Հայաստանում եթե մեր մարմինները լավ խորանան, 150,000 փախստական։ Այո։ Որտեւ էտ էլա թվերի բանը գնում, ասում են, բա ասում եք 120,000 էս բանը ԿՊՊ-ով դուրս է եկել, բայց որ այդքան 9 ամիս մարդիկ դուրս էին գալիս, դրանից առաջ դուրս էին գալիս, ինչու՞ անորոշությունից։ Որտեւ չէին տեսնում, լավ ի՞նչ է որոշվում, իրանց ապրելու, կենսագործնու, ապահով կենսագործություն ունենալու, ո՞ր մեխանիզմն է, ո՞րն է լինելու, ով է այդ երաշխավորը։ Հիմա դուք էլ չեք կոնկրետացնի, կունենան խաղաղության պայմանագիր թե չէ։ Գիտեք, տեսեք Ալիևի, Ադրբեջանի նախագահի վերջին ռետորաբանությունը եւ Թուրքիայի նախագահի հետ վերջին այդ պասերով այդ ռետորաբանությունը, որ նա անկլավա ասում, նա կարիդոր, հա, բերում է այն համոզմանը եւ նաեւ ինչ որ տեղի ունեցել Արցախում, որ մենք այնքան էլ մոտիկ չենք։ Հա, նաև շատ կարևոր է գրանադա չգնալը։ Դա էլ է դրա մասին, դա էլ է սիգնալ, գրանադա չգնալը, կոնկրետ սիգնալ է։ Այսինքն, պատկերացեք, որ շատ արևմտյան փորձագետներ ապշած էին, ասում էին, լավ, Ղարաբաղը գրավեց, իր ասուվերնությունը վերականգնեց, հիմա պետք է վազելով գնան, ասել, եկեք, ստորագրում եմ ամեն ինչ, այդ բան չեմ ուզում, ես ի՞նչ ա կատարվում։ Այսինքն տեսնում եք, չէ՞ ինչա կատարվում։ Այսինքն այս իմաստով է, որ մենք չպետքա ինչ որ իլյուզիաներ ունենանք։ Գնանք մեր բոլոր քայլերով համահունչ, մեր պահանջները ձևակերպած, բայց միևնույն ժամանակ այդ իլյուզիաները պետքա իրավիճակին բան անեն, ադեկվատ լինեն։ Շնորհակալ եմ, պարոն Մարոքյան, եթե ավելացնելու բան ունեք։ Ես էլ եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել էինք հատուկ հանձնարարություններով դեսպան Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարոքյանին։ Որոնք են հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքային իրավունքները։ Հաշմանդամություն ունեցող աշխատողների անվտանգությունը եւ առողջության պահպանումը երաշխավորվում են օրենքով։ Արգելվում է խտրականությունը հաշմանդամություն ունենալու պատճառով։ Աշխատանքի ծավալների կամ հաստիկների կրճատման ժամանակ հավասար պայմանների առկայության դեպքում աշխատանքում մնալու նախապատվությունը տրվում է հաշմանդամություն ունեցող աշխատողին, հարազատին, որը զբաղվում է ֆունկցիոնալության խորը աստիճանի սահմանափակմամբ հաշմանդամություն ունեցող նախկին զինծառայողի խնամքով։
Մասնագիտական հիվանդության կամ աշխատանքային խեղման պատճառով աշխատունակությունը կորցրած է աշխատատեղը եւ պաշտոնը պահպանվում են մինչեւ աշխատունակության վերականգնումը կամ հաշմանդամություն ունեցող անձ ճանաչելը։ Աշխատատեղը պահպանվում է, եթե անձը ժամանակավոր անաշխատունակության մեջ է գտնվել ոչ ավելի քան 6 ամիս անընդմեջ կամ 1 տարվա ընթացքում ոչ ավելի քան 180 օր։ Հաշմանդամություն ունեցող աշխատողը կարող է դիմել գործատուին օրենսդրությամբ սահմանված կարգով խելամիտ հարմարեցումներ ստանալու համար։ Խելամիտ հարմարեցումներ են աշխատավայրը մատչելի դարձնելը, աշխատանքային ճկուն գրաֆիկ սահմանելը, աջակցող սարքեր և ծրագրեր ձեռք բերելը, պարտականությունները վերանայելը։ Հաշմանդամություն ունեցող աշխատողի պահանջով բժշկական եզրակացության հիման վրա կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Արտաժամի աշխատանքի նա կարող է ներգրավել միայն իր գրավոր համաձայնությամբ, եթե բժշկական եզրակացությամբ արգելված չէ։ Հաշմանդամություն ունեցող աշխատողին կարող է տրամադրվել չվճարվող արձակուրդ բժշկական եզրակացությամբ սահմանված ժամկետներում, սակայն ոչ ավելի քան 30 աշխատանքային օր տարվա ընթացքում։